Հանրային Բանկի հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, դարձ շնորհավորում եմ բոլորիս այս կենտրոնի բացման կապակցությամբ, այն պայմանները, որոնք նախշինում այն Կրթական գրասենյակում անհամեմատելի են, ինչ որ ներկայում ունենք, և ես վստահ եմ, որ դա դրական առումով շատ լուրջ ազդեցություն է ունենալու արդյունքների վրա, իսկ ինչով է կարևոր այս կենտրոնը թվային այս դարաշրջանում, երբ որ մեծ տվյալների բազաները շատ կարևոր են արագ կողնորոշվելու, բարեփոխումները արագ իրականացնելու համար, Կրթական նման հագեցվածությունը մեզ միայն օգնելու է, օժանդակելու է, որպեսզի այդ բարեփոխումները արդյունավետ լինան, այլևս որևէ պատճառաբանություն չի ընդունվելու վատ պայմանների հետ կապված, և մենք ակնկալելու ենք, որ այն բազաները, որոնք մեզ անհրաժեշտ են, արագ ձևավորվելու են այստեղ, մանավ որ տեխնիկական առումով ստեղության ես տեղեկ ասա, որ որևէ խնդիր չունենք։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր նախարարության ծրագրի իրագործման գրասենյակին, ղեկավարությանը, աշխատակիցներին այս ծրագրի իրականացնելու համար, շինարարներին, իհարկե շինարարների ուրեմն գործը կարելի դինամիկ մի քանի ամիս հետո, երբ որ մի անգամ էլ կայցելեմ, կտեսնեմ ինչ իշխանություններ կան, բայց ոնց որ թե առաջին հայացքից նման իշխանություններ չկան, և թե գրասենյակը և թե համաշխարհային բանկը շատ ուշադրի հետևել են, որպեսզի որակը տեղ լինի, բայց այնուամենայնիվ մենք հետևել ենք, որպեսզի արդյունքները արձանագրենք, և եթե լինեն իշխանություններ վերացնենք, բայց շատ մեծ հույսում եմ, որ այդպիսի իրավիճակում ունենալ, մանավանդ ներկայիս կառավարությունը նման ծրագրերի իրագործմանը որակի տեսակետից շատ մեծ ուշադրություն է դարձրում։ Նորից շնորհավորում եմ բոլորիս, և գիտեմ արդեն մի քանի օր այստեղ աշխատում ենք, մի քանի օր էլ անհրաժեշտ է վերջնական ընտել անելու համար և արդյունավետ աշխատանք իրականացնելու համար։